Փողի ժամանակային արժեքը նշանակում է, որ փողն այսօր ավելի արժեքավոր է, քան փողն ապագայում։ Եվ սա ունի երեք հիմնական պատճառ։ Պատճառ համար 1, որի մասին շատերը գիտեն և նաև նրանց դա բարընկալում են, դա գնաճն է։ Քանի որ գնաճը նույն գումարի պարագայում հանգեցնում է նրան, որ 1 տարի հետո, 2 տարի հետո կամ ցանկացած պահի ապագայում մեր նույն գումարը ունի ավելի փոքր գնողունակություն, հետևաբար գումարը ինքնին արդեն իսկ հավասար չէ։ Ավելի կարևոր ֆինանսների տեսանկյունից գաղափարը նա է, որ փողն այսօր ավելի արժեքավոր է, քան վաղվա գումարը, քանի որ կարող ենք ներդնել այն և այդ ներդրված գումարի վրա աշխատել որոշակի եկամուտ, բնականաբար տարբեր եկամուտ՝ կախված այն ռիսկայնությունից, որ մենք պատրաստ ենք վերցնել։ Եվ երրորդ, ավելի վարքագծային պատճառը հավանաբար կայանում է նրանում, որ ապագան ավելի անորոշ է, ապագայում կան ռիսկեր և բնականաբար այն գումարը, որ մենք ունենք այսօր, ավելի մեզ մոտ է, քան այն, ինչ որ տեսականորեն կամ պոտենցիալ կարող ենք ունենալ ապագայում։